Ողջույն բոլորին, ժողովուրդ ջան, Գանչիկիս հետ դուրս ենք եկել, գնում ենք մեր քաղաքի կենտրոնը, այնտեղ մի քանի գործ ունենք անելու, այնուհետև մի քանի գնումներ, գնումները միասին կանենք, նվերներ ունենք գնելու։ Հիմա գնանք հասնենք քաղաք, այնտեղից նորից կմիանամ ձեզ, որտեվ Գանչիկիս հետ ուզում ենք մի քիչ մամա ու աղջիկ զրուցելով գնանք, առանց հեռախոսի։ Մի խոսքով, սիրելիներս, հասնեմ տեղ, այնտեղից նորից կմիանամ ձեզ։ Արդեն հասել ենք քաղաքի կենտրոն, հիմա առաջի բանը, որ անում ենք, գնում ենք գրքերի խանութ։ Հիմա այստեղ գնանք։ Մի քիչ գնանք։ Ահա։ Ահա, գրքերի խանութից դուրս եկանք, իրականում ինչ գիրք որ փնտրում էինք, այդտեղ չկար, հիմա գնում ենք մի հատ ուրիշ խանութ, խաղալիքների, հա, ինչ որ ծուխ ա ստեղ։ Խաղալիքների խանութ ա, համ էլ այդտեղ գրքեր էլ կա, ինչքան հիշում եմ։ Գնանք այդտեղ, հետո, այդտեղից հետո կգնանք մոլ։ Քանի որ Էլենայիս ծնունդն ա, եկել եմ իրա համար նվեր ընտրեմ։ Ինքը սրանից էր ինձ խնդրել, թագեբուխ ա, գաղտնի, որ ինքը կարողանա իրա գաղտնաբառը բացել, գրի, նորից փակի։ Թոփ մոդելի թագեբուխ եմ վերցրել այստեղից, մեկ էլ իրա նախընտրած գիրքն եմ փնտրում, դեռ չեմ գտնում։ Հիմա ման գանք, հես այստեղ կան։ Ինքը ինձնից կենդանիների գիրք ա ուզել, բայց որ կենդանիները լինեն իրական, ոչ թե այսպես մուլտիկի նկարներով։ Այդպես, սիրելիներս, մի խոսքով դեռ չեմ գտնում իրա նախընտրած գիրքը։ Հիմա մի քիչ էլ ման գամ, եթե չգտնեմ, մենակ սա կգնենք ու դուրս կգանք։ Այս խանութը շատ եմ սիրում, այստեղ ինչ ուզես, կարող ես գտնել։ Խաղալիքներ, գրենական պիտույքներ, մանկական խաղալիքներ։ Գրքերը այստեղ են, բայց բոլորը մանկական նկարներով են։ Նոր այն գրքերի խանութում էլ էի ման գալի, չէի գտնում։ Ահա գնեցինք Էլենայի թագեբուխը, հիմա գնում ենք մոլ, գիրք չգտանք այստեղ, հիմա մոլում տեսնենք ինչ կա, չկա։ Եթե H&M ես ուզում, H&M մտնենք ու հետո գնանք Ակցիոն, հա։ Կարանք ոնց մտնենք։ Ժողովուրդ ջան, Գանչիկի հետ արդեն մեր գնումները կատարել ենք, լրիվ ամբողջությամբ չենք արել, Դավիթին էլ եմ այստեղ բան գնել, Գանչիկին էլ, ու հիմա եկել ենք այս այգիով, սա այն այգին ա, որ միշտ ասում եմ, ծաղիկների այգին, հələ ագռավներ, Աստված, ես չէի տեսել հələ ագռավների բները։ Այդպես, սիրելիներս, որոշեցինք մտնենք այս ծաղիկների այգով գնանք Գանչիկիս հետ, էն էլ ծաղիկները լրիվ վերացել են, շատ քիչ ա մնացել, այսպես որ մոտեցնեմ կտեսնեք, իսկ առաջ այստեղ ամբողջը կապույտ էր, հիմա արդեն կանաչ ա։ Մի խոսքով գնանք տուն, ցույց կտամ ինչ եմ վերցրել, փոքրիկ բաներ եմ վերցրել, դեռ ամբողջությամբ նվերներս չեմ գնել, մտանք H&M էլ, ասեցի երեխեքին հագուստ գնեմ, Գանչիկին էլ, Դավիթին ու Էլենին էլ, հա, մոռացա ասեմ, որ Զատիկին հնարավոր ա հանդիպենք, էլի, ու քանի որ Էլենայիս ծնունդն ա եղել, չգիտեմ ասեցի թե չէ, Էլենան ինձնից իր ծնունդի առթիվ նվերներ էր խնդրել, հիմա դրանք էի գնացել որ գնեի, ինչ որ ուզել էր մեկը գտել եմ, գնել եմ, իսկ գիրքը դեռ ոչ։ Հələ աղունիկը, դուք չեք կարող պատկերացնեք, ամբողջ ծառերը նոր այնտեղ էինք, հələ նայեք, ծառերի վրա ամբողջը այսպես ագռավի բներ ա։ Հա, արագ գնանք։ Ահա նորից կենտրոնում ենք, հիմա գնում ենք այ այստեղ, այս պաղպաղակի տեղը, իմ սիրած պաղպաղակը կա մյուս տեղից, որ միշտ գնում ենք, նավերի մոտի պաղպաղակի տեղից, այնտեղ չկա իմ ուզածը, այստեղ կա։ Բա այստեղ ներսն էլ նստելու տեղ կա, ինչ հավես ա նոր են սարքել։ Գանչիկ, արի դե, տենանք ինչ ենք վերցնում։ Ահա, եկանք Գանչիկիս հետ, վերցրեցինք մեր պաղպաղակները, ես իմ սիրելին եմ վերցրել, Գանչիկը իրա, Գանչիկը արդեն Ակցիոնից գնաց իրա խաղալիքն ա։ Ահա։ Մեզ նաև այստեղ Apfelpunsch էր, չէ՞, ասեց Գանչիկ։ Օ։ Այս պղպաղակի տեղը ես շատ եմ սիրում, բայց մերոնք էն մի տեղն են սիրում, դրա համար միշտ որ միասին ենք լինում, այն տեղն ենք գնում, չէ՞, Հաֆենի մոտինը, հա։ Մի հատ ծաղիկնկասիկ է լինում։ Հա, տեղ չկա, տեղ։ Also, էսի իմ խմբինը, հələ մի հատ տունը պաշկա, բայց դա հետո կպատուցեմ։ Անի երկու հատ նույնիսկ կամեցա։ Հա, շոգ հա, ստեղ ուզում ես հանենք, դուրսը ցուրտ էր, դրա համար ներսը նստեցինք։ Բայց էսի քանի որ այդքան չեմ սիրում, սիրում չի էսի քեցնենք։ Կանչիկ այս պահին ընկերու հետ է խոսում։ Einen habe ich schon aufgemacht. Ich habe die Prinzessin bekommen. Ընկերուն ցույց է տալի իր գնումները։ Die wollte ich haben und die hat auch bekommen. Das sieht so geil aus. Und jetzt machen wir die Liste mal auf. Die muss man eigentlich mit so einer Schere aufmachen. Zwei Stück. Einen habe ich schon aufgemacht auf dem Weg hierher und hab dann das hier gezogen. Das ist ganz schön. Այստեղ այնքան բարձր է։ Քանի Գայանչիկը իր ընկերու համար բացում է այս խաղը, խաղալիքը ինչա, տեսնենք ինչա դուրս գալի մեջից։ Մենք էլ Oh, dieses Waffe, ich finde einfach hier auf. Alter, das sieht aus wie Catwoman. Aber nein, ich habe. Warte, welche von denen habe ich bekommen? Այ ես իմացա, որ նա Ich դուրս habe է։ keine Ahnung, was ich bekommen habe. Sieht aber aus wie Catwoman. Irgendwie. Ահա Ժորժ ջան, Թեդիից էլ նոր դուրս եկանք, Թեդիից էլ այս արհեստական խոտը գնեցի։ Սա գնել եմ, որպեսզի վաղը տունն էլ զարդարենք։ Դե ինչպես տեսաք, որ անցած անգամ մեր բակը զարդարել էինք, տունը դեռ ոչ, որտեվ տունը մաքրության կարիք ուներ։ Տունը մաքրել եմ, վաղն էլ արդեն տունը կզարդարենք։ Սա էլ մի հատ աման ունեմ, որի մեջ ուզում եմ այս կանաչ խոտը դնեմ, հետո զատիկին վերաբերվող շոկոլադներ կգնեմ ու այդտեղ կձևավորեմ։ Ժորժ ջան, մենք արդեն տանն ենք, ցույց տամ ինչ ենք գնել, ուրեմն դե սա կանաչ արհեստական խոտն էր, որ ասեցի, այստեղ Վիթի համար սրանից եմ վերցրել, որտեվ ինքը շատ էր ուզում ինձանից, անցած անգամ խանութում չկար, այս անգամ տեսա ստացել են, վերցրեցի, և դե Էլենայի համար էլ վերցրել եմ այս թագեբուխը, Գայանչիկն է իրա համար այսպիսի երկու հատ սրանից էր վերցրել, տեսաք արդեն, նրանք է չեքերն են ու վերջ։ Այդպես սիրելիներս, դե հիմա տանեմ սրանք պահեմ, հետո արդեն վաղը սիրուն տունը կզարդարենք, կձևավորենք ու այս խոտը կդնեմ այդ ամանի մեջ, ցույց կտամ ինչ ամանի մասին է խոսքը։ Բարի լույս բոլորին, սիրելիներս, մեզ մոտ հաջորդ օրն է, կիրակի է, իսկ կիրակի օրերը մեզ մոտ աջարական խաչապուրու օր է, հաճախ եմ պատրաստում աջարական խաչապուրիներ, նաև պատրաստում եմ առանց ձվի, միայն պանրով։ Դա էլ է շատ համեղ ստացվում, իսկ ամբողջական տարբերակը աջարական խաչապուրու պատրաստման ընթացքը իմ ալիքում կա, կարող եք փնտրել, գտնել և դուք էլ պատրաստեք։ Իսկապես շատ փափուկ է ստացվում և համեղ։ Նաև ինչպես կուզեք, այնպես էլ կարող եք միջուկ անել։ Ես նաև պատրաստում եմ սնկով տարբերակը, առանց ձվի, պանրով և սնկով, դա էլ է շատ համեղ ստացվում։ Սնկի սիրահարներին այս տարբերակը շատ դուր կգա։ Սիրելիներս, նախաճաշելուց հետո հիմա դուրս ենք եկել, գնում ենք մեր կենտրոն, քանի որ կիրակի է, ինչպես նշեցի, գնում ենք եկեղեցի։ Հետո այնտեղից կգնանք մի փոքր քաղաքով շրջելու։ Այս ընթացքում նաև ձեր համար նկարել եմ մեր հարևանների բակերը, և ցույց եմ տալիս, թե ինչպես են մարդիկ այստեղ զարդարում իրենց բակի ծառերը։ Thank you. Սիրելիներս, մենք արդեն տանն ենք, ես առանց ձեզ մեր տունը զարդարել եմ, հիմա ուզում եմ ցույց տալ, թե ինչպես եմ զարդարել մեր բակն ու տունը Սուրբ Զատիկի տոնին ընդառաջ։ Այստեղ էլ Թեմուից diamond painting եմ պատվիրել Մարիամ Աստվածածնի և Մանուկ Քրիստոսի նկարով։ Հիմա մանրակրկիտ պետք է աշխատեմ այս նկարի վրա։ Մինչև Սուրբ Զատիկ ուզում եմ ավարտին հասցնել այս նկարը։ Ավարտելուն պես անպայման ձեզ էլ ցույց կտամ։ Ուրեմն ժողովուրդ ջան, մի քիչ առաջ որ նկարել էի, ցույց էի տալիս, թե ինչպես եմ զարդարել տունը, սենց Զատիկի ձվերը, ծառը, բայց մոռացել էի, որ երեկ գնել եմ այսպիսի կանաչ խոտ ու պետք է այս ամանս դասավորեմ։ Այստեղ այսպիսի հանուտաներ ա լցրած, հիմա սրանք կհանեմ։ Դեռ չունեմ շատ Զատիկի շոկոլադներ գնած, բայց ունեմ մի քանի Kinder ձվիկներ և Զատիկ շոկոլադներ։ Հիմա սրանք հանեմ, այս կանաչ խոտը այստեղ դնեմ, այդ կոնֆետներն էլ բերեմ, ձևավորեմ, հետո անպայման կգնեմ Զատիկի համար նախատեսված շոկոլադներ։ Հիմա մի հատ էս խոտը դնեմ մեջը։ Ահա, ունեմ այսպիսի Kinder ձվիկներ գնած և այս զատիկները։ Հիմա կտեղավորեմ այստեղ, մի քանի հատ էլ շոկոլադե ձվիկներ կգնեմ, ոչ թե Kinder ձվիկ, այլ հենց գունավոր Զատիկի ձվերի նման շոկոլադներ։ Սրանք այստեղ կդնեմ և այսպես, որ հայ աղջիկ, հա, բեր, Գանչիկս այսօր իրա քունստից 2 մինուս ա ստացել, այստեղ 2 գնահատականը բավականին լավ գնահատական ա, ոնց որ 5-ից հանած, հա, երևի 2 մինուսը Գանչիկ ինչքան ա անում Հայաստանի։ Այսպես, հեսա մի րոպե իմ աղջիկ գալիս եմ, նայենք։ Այսպես գեղեցիկ ձևավորեցինք, հանուտաները այնտեղից կտանեմ։ Հետո որ գունավոր ձվիկներ էլ առնենք, մեջը դնենք, շատ սիրուն կլինի, հա։ Նայ, ինչ հավես ա։ Գրած ա 2 մինուս, նա, էս։ 2 մինուս է ստացել։ Այո։ Բանը պետք է նկարի, որ իմ մասին ա։ Ահա։ Մի հատ ամեն ինչը բացատրեմ։ Հələ մի հատ բացատրի, ինձ հետաքրքիր է։ Էսի գլուխն ա, գլուխը պետք է նկարենք ուղղակի։ Սենց հեռվից անեմ, որ երևա։ Այս վարչից ունենք Կոկոյին։ Հա, թութակին ես մեր նկար։ Էսի Կոկոն ա, դե հայկական դրոշը, նայ։ Էսի գազրագույն պետք է լինի, տենում ես։ Հա, գազրագույն ա, բայց հեռախոսի մեջ բան ա երևում, կարմիր ա երևում։ Հետո ունենք ստե իմ սիրած թուխին։ Ա, այս քո Ստե իմ սերտիկն է, դե իմ ընկերուհու հետ։ Ստե որտեվ դե դաշնամուր եմ նվագում։ Էսի որովհետև մի բան պետք է նկարեի, չգիտե ինչ նկարեի։ Հետո ունենք ստե 4 կումած մեկ։ Էդի ո՞րն ա։ Էսի որովհետև մենք 4 հոգի ենք, Կոկոն էս մեկն ա, դե մեկը փոքր եմ նկարել, դե Կոկոն էլ ա դե։ Շատ լավ ա, հետո։ Հետո իմ գիրքը, որ կարդում եմ ասում են, ԳԳ, որտեվ դե ազգանուն անունը։ Կոշիկ, որտեվ կոշիկ ա։ Քո բոթասն ա։ Իմ բոթաս, այդքան սիրուն չի եղել։ Շատ Գանչիկ, ինչ լավ ես նկարել։ Ուղղակի, հա, շատ, մալադեց։ Թութակը լավ։ Կոկոն շատ լավն ա։ Խաչն էլ որ քրիստոնյա ես երևի։ Ոսկե գույն ա Մատոսյանը։ Բանը։ Իսկ ուրիշ գազրագույն չունի, էսի պետք է օգտագործել։ Մի քիչ դեղին կարայիր մեջ աներ, ինքը ավելի գազրագույնի, նարնջագույնի երանգ կստանար։ Կարող է թե կապույտը մի քիչ ավելի մուգ անեի։ Չէ, չէ, ուղղակի կարմիրը, չգիտեմ, հեռախոսով ա բանը, չէ, լավ էլ երևում ա նարնջագույնը։ Այդպես, սիրելիներս, սա էլ Գանչիկիս նկարը։ Կատակի անում, էս իսկական նկարը։ Ես էլ շարժ չի նկարել, բայց չգիտեի հետո ինչ նայել։ Հիմա գնանք տեսնենք մեր diamond painting-ը ինչքան է առաջ ընկել։ Այսօրվանից այսքան արել եմ, բավականին շատ եմ արել, Գանչիկն էլ այստեղ, ճիշտն ասած, փազլ է հավաքում։ Ոնց որ մեր քաղաքը լինի, ճիշտն ասած, հենց ինձ թվաց ինքը մեր քաղաքին է նման, դրա համար այս փազլը գնեցի, հետո Ալո, սպասի, ամենալավ մասը, Գանչիկը բավականին հավաքել է։ ամենալավ մասը։ Այդպես իրար հետ նստում ենք, մամա ու աղջիկ, ինքը փազլն է հավաքում, ես այստեղ իմ diamond painting-ն եմ հավաքում, ուզում եմ մինչև Զատիկ հավաքեմ, վերջացնեմ։ Diamond painting-ը սկսել ես ավելի շատ սիրով, քան ես։ Հա, Սիրելիներս, այստեղ մեզ մոտ հաջորդ օրն է, մայրության և գեղեցկության օրն է, սրտան շնորհավորում եմ բոլոր մայրերին, ուզում եմ, որ դուք լինեք միշտ ուրախ և երջանիկ, իսկ ովքեր որ դեռ մայրեր չեն, ցանկանում եմ նրանք էլ մայրանան և զգան մայրության բերկրանքը։ Դե ինչ, սիրելիներս, այդ առիթով ես ու Գայանչիկը փոքրիկ նվերներ ենք ստացել։ Իրականում ես չէի սպասում այս օրը նվերների, ամենաշատը հնարավոր էր, որ ծաղիկներ ստանայի, բայց ամուսինս նաև գնել էր իմ համար այս համեմունքների ամանները, որը շատ վաղուց էի ուզում, իսկ Հայկոն էլ իմ համար գնել էր, ինչպես միշտ, ծաղիկներ, իսկ Գայանչիկն էլ նվեր ստացավ շոկոլադ և տիկ-տակ, որի առթիվ ևս շատ ուրախ էր։ Դե ինչ, սիրելիներս, այսօր էլ այսքանը, հուսով եմ ձեզ դուր եկավ, իսկ մենք կհանդիպենք հաջորդ անգամ նոր ու հետաքրքիր տեսանյութով։